գլխավոր շտաբի հետախուզության նախկին պետ Արշակ Կարապետյանը երկրորդ անգամ է խորհրդարանում, բայց դժվար է գտնել ապրիլյան քննիչ հանձնաժողով տանող ճանապարհը։ Որ կողմը ասեք։ Այն կողմ պետք է գնանք։ Կարապետյանը միակ պաշտոնյան է, որին երկրորդ անգամ են հրավիրում։ Մամուլը գրեց, որ քննիչ հանձնաժողովում Սերժ Սարգսյանի այցից հետո են որոշել կրկին լսել հետախուզության նախկին պետին։ Սերժ Սարգսյանի այցից հետո հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ասել էր, որ հետախուզության հետ կապված խնդիրներ եղել են։ Երկու ժամ տևած նիստից հետո Արշակ Կարապետյանը առաջարկում է տարօրինակ ոչինչ չփնտրել։ Խորհրդարանը երբ կանչի, ինքը կգա, թեկուզ 10 անգամ։ Ես ոչ թե չեմ ուզում ձեր հետ շփվեմ։ Ուղղակի չեմ կարա։ Դե ճշտելու հարցեր ունեն, հարցեր տվեցին, նորից պատասխանեցին։ Այսինքն սպառիչ չէին եղել ձեր նախորդ պատասխանները, որ երկրորդ անգամ։ Դե եկեք բացասական գնահատանք չտան, որտեղ մարդկանց մոտ լրացուցիչ հարցեր առաջանում։ Ինչի՞ հա։ Սարգսյանի գալուց հետո, Սերժ Սարգսյանի գալուց հետո։ Չեմ կարա այսպես բան ասել։ Իսկ հետախուզության խնդիր եղել է, հետաքրքրվում են լրագրողները։ Գաղտնիության հարց կա, ասում է Կարապետյանը եւ հիշեցնում, Ադրբեջանից հետևում են։ Ադրբեջանի համար կարևորը իմանալ հետախուզությունը իմացելա թե չէ, երկու պատասխաններ դա շատ կարևոր բան էր, եթե չենք իմացը, էդ էլա իրանց համար կարևոր, եթե իմացել ենք, էդ էլա կարևոր, ոչ թե ես չեմ ուզում խոսեմ, հասկանում եք, ոչ թե ես չեմ ուզում պաշտպանվեմ կամ չգիտեմ ինչ անեմ, հարցը այդտեղ չի, հարցը այնտեղ է, որ մենք չենք կարա սա իրանց ասենք։ 2016-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետին դեռ սպասում են հանձնաժողովում։ Յուրի Խաչատուրովը մեկ անգամ արդեն մերժել է պատգամավորների առաջարկը։ Հարգարժան 5-րդ ալիքի կողմից պատրաստված ֆիլմում պատմում է դրվագներ, նույն դրվագները այ հանձնաժողովում գար եւ պատմել, որպեսզի մեկ հարցեր, եթե կային, տանք, իսկ ես կարծում եմ այդ ֆիլմից հետո էլ մեր մոտ ավելի շատ հարցեր են առաջացել։ Նոր հրավեր Խաչատուրովին չեն ուղարկի, նախորդը դեռ ուժի մեջ է։ Քնիչ հանձնաժողովի հաջորդ հյուրը հավանաբար տեսակապով նախկին արտգործնախարար Էդվարդ Նամբանդյանը կլինի։ Ինքը տվել է համաձայնություն, որ կմասնակցի հանձնաժողովի աշխատանքներին։ Հիմա ձևաչափը մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, ժամկետները ասեմ, դա կլինի կամ ամսի 26-ը, կամ ամսի 27-ը։ Քնիչ հանձնաժողովի գործունեության երկրորդ ժամկետը մինչև հունիսի 4-ն է։ Չի բացառվում, որ այդ ընթացքում լսեն նաև Արցախի նախագահին։ Բակո Սահակյանը Քոչարյանի խոսքով պատրաստ է հանդիպել։ Ապրիլյան պատերազմի վերաբերյալ հանրությանը հուզող հարցերի պատասխանները սեպտեմբերին կտա հանձնաժողովը, բայց կհրապարակեն միայն այն, ինչը պետական գաղտնիք չէ։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։